դավաճանական այս բաներին, գործելակերպին բնորոշ շատ մարդիկ կան։ Նույն Մհեր Գրիգորյանը։ Շահին ինչ ա, Մուստաֆաևը ինչ ես քննարկում, ա, ինքեր։ Ասում ա, չէ, ասում Ադրբեջանը չի համաձայնվում այդ քարտեզին, տղա ջան։ Այդ ինքը ստորագրել է, եթե դրան չի համաձայնվում, դու էլ խես քննության հիմք վերցնում Ադրբեջանի ներկայացրած 76, 75, 78 թվի քարտեզ։ Այդ իրանն ա, ինքը գծել է, ինչ ուզում է, թող գծել ա։ Դու փաստ ունես, որ քյարքին տրված ա եղել Ադրբեջանին։ Կարա ցույց տվեք էլի, ժողովուրդը տեսնե, ձեռներս կկտրենք, ես էլ ձայնս կկտրեմ։ Այդպիսի թուղթ կա։ 1926 թվական մարդահամար Քյարքին գտնվում է Հայաստանի տարածքում եւ մարդահամարով մտել է մարդահամարի մեջ։ Տիգրանաշենը։ Այո, այնտեղ ապրում էին ադրբեջանցիները, այդպես է ստացվել։ Հիմա եղել է սահմաններում, այս կողմից էլ Զնաբերդը կար, սահմանից դուրս Նախճեվանում, հայ։